Մինչև դրա համալրել նա հանդիսանում է ռազմամթերք, ոչ թե սպառազինության մեկ միավոր։ Ռազմամթերք դա ռազմամթերքի մասնիկ։ Ոչ, ռազմամթերք։ Չէ՞ որ նա վրա է։ Ռազմամթերքը հանդիսանում է սպառազինության ռազմական տեխնիկայի մի մասնիկը, որը անմիջականորեն կատարում է կենտրոնի ուժի կամ հակառակորդի սպառազինության ոչնչացման խնդիրը։ Իր գլխիկը, որը Մարկոս է կոչում, ամբողջական լինելու դեպքում, նա կարագործած մնացած որոյց է դեպքում, նա իրանից որոյց վտանգ չի ներկայացրել։ Դարձ չեք տալիս, արդեն հայտարարություն եք անում, որը կարող ենք ընդունել իգիտություն։